Կրակովում Ադրբեջանի արտգործնախարարի հետ կայացած հանդիպումից հետո համանախագահները ավանդական հայտարարությամբ են հանդես եկել։ Ոչ ավանդական հայտարարության մեջ այն էր, որ Ադրբեջանին և Հայաստանին դիմել են առանձին-առանձին։ Մենք կոչ ենք անում Ադրբեջանին կատարել խնդրի խաղակարգավորման վերաբերյալ իր հանձնարարությունները, մենք նաև կոչ ենք անում Հայաստանին բոլոր միջոցները ձեռնարկել լարվածությունը մեղմացնելու համար։ Մեջբերումը համանախագահների հայտարարությունից է։ Ինձ համար ասենք ընդունելի կլինի, եթե ընդունելի կլինի, եթե Մինսկի խմբի համանախագահները հայտարարեն և ասեն, որ Ադրբեջանը պիտի կասեցնի ագրեսիվ գործողությունները, Ադրբեջանը պիտի կասեցնի կրակը։ Եթե հայտարարության մեջ նման հստակ խոսքեր լինեն, ես կասեմ, որ վերջի հայտարարությունը ինչ-որ տեղով կարող է ազդի ադրբեջանական կողմի վրա։ Բայց այսօր նման խոսքեր ես չեմ լսել հայտարարության մեջ։ Նույն ձևաչափով նախորդ հայտարարություններից սա որոշ չափով տարբերվում է, գնահատում է քաղաքագետ Հրաչ Արզումանյանը, բայց չի շտապում եզրակացություններ անել։ Առջևում դեռ համանախագահների հանդիպումն է Հայաստանի արտգործնախարարի հետ, որին ևս հայտարարություն կհաջորդի։ Կան որոշ փոփոխություններ, կան ինչ-որ ակցենտների փոփոխություններ, բայց ես կուզեի սպասել փաստորեն Մինսկի գրուպի համանախագահները հանդիպեցին ադրբեջանական կողմի հետ։ Ես կուզայի սպասել, երբ հանդիպում կունենա հայկական կողմի հետ, և այն ժամանակ կարելի կլինի ավելի ստույգ վերլուծել, ինչ է տեղի ունենում։ Մյուս կողմից, հատկապես միջազգային ասպարեզում վերջին տարիների տեղաշարժերը հաշվի առնելով, քաղաքագետը նախընտրում է չգերագնահատել հայտարարությունների դերը։ Պատմությունը ցույց է տալիս, որ խնդիրները ոչ թե հայտարարություններով, այլ կոնկրետ գործողություններով են կարգավորվում։ Այո, ադրբեջանի ասացին, որ մի քիչ Իրան զսպայի, բայց ով ասես, որ Ադրբեջանը կլսին հան։ Այդ օրերը, երբ նրանք խոսում էին ադրբեջանական արտգործնախարարի հետ, մենք գիտեք, որ շփման գրծին շարնակում է կրակը, որ Ադրբեջանը շարնակում է կրակը, և ունեիք զոհեր և այլ։ Իմ կարծիքով լարվածությունը, որը մի քիչ դադարեցրել է մեր սահմանի վրա, դա հետևանք է հայկական բանակի գործողություններին, ոչ թե Մինսկի խմբի հայտարարությունների։ Արցախցի քաղաքագետը թաքցնելը անիմաստ է համարում, 1994 թվականի թիվեր, իսկ վերջին ամիսներին ավելի անթաքույց, հենց ուժին հակադրված ուժն է հավասարակշռություն ապահովում։ Ադրբեջանը սահմանում նոր մարտավարություն է իրականացնում, բայց տրամաբանությունը հինն է։ Դրանից հայկական կողմը ոչ թե միջազգային կառույցների հայտարարություններով է պաշտպանվում, այլ զինված ուժերով։ Ցավոք, ինչպես շատ դեպքերում, այս անգամ էլ միջազգային կառույցները ավելի շատ իրադարձությունների հետևից են ընթանում, վերջին գնահատականն էլ ավելի շատ այլ ընտրանքի բացակայության արդյունք է հիշեցնում։ Ուղղակի Մինսկի խումբը փորձում է մնալ ադեկվատ իրականության մեջ։ Մինչև այս ես 5 ամսվա ընթացքում նրանք ոչ մի բան չխոսեցին։ Եվ ուղղակի ստեցվեց այն վիճակ, երբ Մինսկի խումբը կարող էր ճանաչվել ոչ պիտանի։ Արցախում իրադրությանը համարժեք գնահատականներ տալու Մինսկի խմբի հետագա ջանքերն են ակնկալում։ Առաջին փուլում դա բանակցային իրական ձևաչափի վերականգնումը, ավելի պարզ բանակցային սեղանի մոտ Արցախի վերադարձը պետք է լինի։ Նրա Հովսեփյան, Մերժան Հայրապետյան, Օրը